Para mí está San Casel de Nazaret y Moto. Como David Mayer. Դժվար է իմ համար, եթե 50%-ով ապրում եմ այդ երեխաների համար։ Արցախյան երկու պատերազմներում երկու որդիներին կործրած Վլադիմիր Ափրեսյան նորորի փոքրանում է, ծերանում։ Նայում է որդիների նկարներին լուր զրույցի բռնվում, հետո արագ հավաքում է զինքը, որ հանկարծ չկոտրվի, չխեղճանա։ Շատ դժվար եմ արարգում, բայց ուժ եմ տալիս թորնիկներս, հարսերս, պեսեքս, բարեկամներս, իտ երեխոք եմ էլ զբաղվում, ոնց որ պապիկ եմ աշխատում։ Նենց հաստացվեր թորս էլ ամասնակցել ես վերջի պատերազմին, մեծ թորս։ Դավիթի ու Հայկի մասին խոսել առանց հույզերի չի ստացվում, ինքն էլ բարեր չի փնտրում որդիներին նկարագրելու հայրենիքի հանդեպ սերը բարերով չափելու համար։ Սովորական տղաներ էին ասում է, որ գուցե ավելի շատ էին սիրում իրենց ծննդավայրը։ Բացի պատերազմներից ես քառորյա, 44-օրյա, մնացած սխալ գործություններ, բայց ինքը ոչ մի բան չի պատմում, ուրիշ տեղերից էի լսում ինչ-որ սխրանքներ կատարել։ Հայկը պատրժիս գործողություններով պատմում ինչ եղել։ Դավիթ չէ, Դավիթ սարը երկու պատերազմին մասնակցել է, քառորյա, 44-ը, ինքն էր միշտ իր ուսապարկը միշտ պատրաստ էր պահում ախորման։ Որ պատերազմը սկսել էր, չի սպասել, որ կանչեն, ինքը գիտեր էր այն բատալյոնը, միշտ էր հավաքել ուսապարկը, ինչ որ կա գնացել, չեմ էլ կարողացել մի հատ գրկեմ գնալուց, ես ունեցալ գնացել։ Մեկ տարի առաջ այսօրը Ադրբեջանը պատերազմ սանձազերծեց Արցախի դեմ։ Բազմաթիվ հատուկ գործողությունների մասնակցած ու միշտ հաղթանակած 35-ամյա փող գնդապետը, որ ծառայության բերումով գտնվում էր Ստեփանակերտի զորամասերից մեկում, թշնամու օդուժի հարվածներից տեղում զոհվել է։ Սեպտեմբերի 21-ին Հայկը հուղարկավորվեց Մորու եղբոր կողքին։ Գոնե շատ բան չեմ ուզում, ես գնում եմ ռազման։ Հետ բերելի գիտեմ չկա։ Այս գոնը ես մանականակ, Դավիթին հուշով բանը երեզմանի կարը դրած ապաց, Հայկոյինը ոչ իմ բան։ Եմ մոմենտին էր, որ թուրքերը եկած ինքի երեզմանի վերևը մի 10-15 հոգով մի կերպ հողարկավորել ենք։ Դա երևի ձեր կյանքի ամենա ծանր օրն էր։ Այո, այո, իրանց մոր կողքին։ Հայկը 11 տարեկան էր, որ մայրը մահացավ։ Բայց ասեմ, եվ 88 թվին միացում կանչելու ժամանակ ծնվել Հայկ, որ պիտի ծնվեր, այն ժամանակ չէին իմանում, չէինք իմանում սերը բանել։ Ես ու կինս, Հայկի մաման, ասում էի, եթե տղա ծնվեց, հաղթանակը մեռնելն էր։ Մեկը մեկից լավ, բարի, կենսուրախ ու հարգանքով տղաներ էին Դավիթն ու Հայկը։ Ի տարբերություն Հայկի, Դավիթը զինծառայող չէր, սակայն կամավոր սկզբունքով մասնակցել է քառորյա և 44-օրյա պատերազմներին։ 2020-ի սեպտեմբերի 27-ի առավոտյան Դավիթն առաջիններից մեկն էր, որ մեկնեց Արցախի հարավային ուղղություն, սակայն պատերազմի երրորդ օրը նա անմահացավ Ֆիզուլու շրջանում մարտական առաջադրանք կատարելիս։ Արցախից վերել ենք մեր գերեզմաններից Հայկի հուղարկավորությունից հետո հողը, կարոտում ենք այդ մարդկանց ու գոնե որ գերեզմանները ստեղ լինեին, գոնե կարողանայինք այցելենք իրենց շիրիմներին, դա մի քիչ գոնե հույս կտար։ Հայկը, չնայած իր երիտասարդ տարիքին ու բանակում զբաղեցրած պաշտոնին, տանը ծառայությունից չէր խոսում, փոխարենը հետախույզին հատուկ տրամաբանությամբ ճարպիկ էր, աչքի էր ընկնում իր խիզախությամբ ու հնարամտությամբ։ Սովորել է արտասահմանյան երկու ռազմական ակադեմիայում, նրա հուղարկավորմանը չմասնակցեցին ոչ կինը, ոչ քույրերը և հարազատների մեծ մասը, վտանգավոր էր։
Եվ Հայկը եւ Դավիթը իմ համար կյանքի օրինակ են։ Իրենք միշտ ինձ խորհուրդներ էին տալիս։ Հայկը միշտ հպարտանում էր ինձանով։ Վերջին բլոկադայի ժամանակ Հայկի հետ շատ ժամանակ ենք անցկացրել, միշտ միասին էինք համարյա լինում, շաբաթական մի քանի օր միասին էինք։ Ես հպարտանում եմ, երբ որ ասում են Հայկի քրոջ աղջիկնա կամ Դավիթի քրոջ աղջիկնա, կամ որ ես ասում եմ, որ ինքն իմ քերներն են, որովհետև դա իմ համար մեծ հպարտություն է լինել իրենց քրոջի զավակը։ Ապրեսյանների ընտանիքը Դավիթի ու Հայկի հիշատակի մոմ է վառում եկեղեցում, ծաղիկներ տանում Եռաբլուրում ննջող նրանց ընկերներին, դրանով փարատվում։ Հունան Թադևոսյան, Մխիթար Մովսիսյան, Մեդիա Հաբ։